Ինչ է անհրաժեշտ Հայաստանին։ Ինչ։ Ժպիտ։ Արժանապատիվ կենսաթոշակ։ Անվտանգություն։ Մեզ անհրաժեշտ է առողջ սնունդ։ Շատ լավ ֆուտբոլ ու լավ կինո։ Կենսունակ տնտեսություն։ Միջազգային գործընկերներ։ Որակյալ կրթություն։ Բարեկիրթ քաղաքացիներ։ Շատ երեխաներ ու բարություն։ Հայկական աշխարհի վերածնունդ։ Մենք լսում ենք այս նախադասությունը, այս գաղափարը տարբեր մարդկանց, խմբերի, ուժերի կողմից շրջանառվող հայկական աշխարհի վերածնունդ գաղափարը, եւ երբ պետք է հասնենք դրա իրականացմանը, ապա առաջանում են հարցեր. ինչու եւ ինչպես։ Այս անգամ եւս մեր ձևաչափը մի փոքր այլ է եւ մենք երկու հյուր մասնագետների հետ քննարկելու ենք հայկական աշխարհի վերածննդին վերաբերող հարցերը եւ առաջարկները։ Տիկին Մարիաննա Տիգրանյանը, էթնոերաժշտագետ եւ հայագետ, մշակութաբան Արթուր Արմինը։ Նախ հասկանանք հայկական աշխարհի վերածնունդը։ Դա քաղաքական կապիտալն է, մշակութային կապիտալն է, մարդկային կապիտալն է։ Ինչպես անել պարզ օրինակով, որ Վիեննայի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական մի գաղթօջախում տեղի ունեցող իրադարձությունը դառնա նաև օրակարգային հարց Հայաստանում եւ հակառակը։ Ինչպես ստեղծել կապ, ինչպես վերածնունդ տալ այդ աշխարհին եւ գուցե դա անհնարին է։ Շատ բարին։ Նախ հայկական աշխարհը ասելը ուրեմն նկատի ունեք Սփյուռքը։ Ամբողջ, այո։ Որտեղ հայկական աշխարհ կարող ենք նաև հասկանալ 450,000 քառակուսի կիլոմետրը մեր պատմական Հայաստանի տարածքը, որտեղ նույնպես բավական թվով հայեր են ապրում, հիմա մենք կարող ենք դրանց ասել Սփյուռք, կարող ենք ասել իրենց ինքնությունը թաքցնող եւ քրդերի տարբեր ցեղերի անուններ կրելով, բայց պահպանում են իրենց ուրեմն ինքնությունը, բայց եթե խոսքը վերաբերում է ամբողջ հայությանը, այսօրվա գոյություն ունեցող, ապա շատ ճիշտ հարց է դրված եւ ցավոք սրտի 30 տարի շարունակ, երբ որ մենք անկախություն ունեցանք, այդ ամբողջ ներուժը Սփյուռքի եւ Հայաստանի իրար հետ անհրաժեշտ էր կազմակերպել։ Որովհետեւ բան կազմակերպելու համար անհրաժեշտ է լծակ մեխանիզմ եւ այդ մեխանիզմը պետությունն է, այսինքն Հայաստանի պետությունը, կառավարությունը, այսպես ասած, իր առջև պետք է հարց դնել կազմակերպել Սփյուռքին եւ ձեր մատնանշած շատ կոնկրետ եւ ճիշտ հարց դրեցիք Հայաստան-Սփյուռքը դարձնել մեկ ընդհանրական համակարգ։ Դա կարող է լինել ցանցային տնտեսական համակարգ։ Դա կարող է լինել եւ անհրաժեշտ է որ լինի ուրեմն մշակույթային նույն հարթության վրա համակարգ, քանի որ մենք բացի ունենք Հայաստանի Հանրապետությունը տնտեսական անվտանգության խնդիր, նաև ունենք մշակութային անվտանգության խնդիր, որովհետև եթե մենք խոսում ենք հայկական աշխարհի մասին, այն էլ վերածնունդի, բարկաստու դեռ չենք մեռել, որ հիմա պետք է վերածնվենք, եղեռնից հետո իսկապես տեղ ունեցավ այդ վերածնունդը, սակայն դա բաղկացած է մի քանի բաղադրիչներից, ինչպես նաև Հայաստան պետության մեջ սեփականության իրավունքից, որից բխում է պետական կառուցվածքը, իր առջև դրվող հարցերը, գլոբալ խոշոր հարցերը, այս ամեն ինչը որոշում է մեր վերածնունդը կլինի կամ այսպես ասենք, ոչ թե վերածնունդը, մեր ուզեցած ընդլայնումը վերածնունդը հաջողությունը կլինի, թե ոչ։ Դա այսօր է որոշում։ 20 տարի հետո ինչպիսին է լինելու հայկական աշխարհը եւ Հայաստան պետությունը այսօրվա սերունդին ինչպես որ դաստիարակում ենք, այնպես մենք ունենալու ենք վաղը արդյունքը։ Ինչպես գիտեք ինչ եւ քաղաքականությունը եւ մշակույթը եւ պետական կառավարման համակարգը ամեն ինչ բառացիորեն կարելի է զուգահեռ անցկացնել հողագործի աշխատանքին, սկզբից պետք է ցանես, խնամես եւ այլ, հետո նոր բերքը հավաքես։ Նույնն էլ ձեր առաջադրած հարցի պատասխանն է։ Մի քանի պարամետրերից կապված է եւ ով պետք է անի։ Անշուշտ եւ դրսում Սփյուռքում կատարյալ լավագույն մասնագետներ ունենք, որ ցավոք սրտի
այդ կապերը ինստիտուցիոնալ համակարգի չեն բերված Հայաստանի հետ։ Ես ինքս 26 տարի ապրել եմ Միացյալ Նահանգներում։ Ես սփյուռքն շատ լավ գիտեմ, այսինքն այդ հոգեվիճակում եմ եղել այդ խնդիրները, այնտեղ էլ իր գլոբալ խոշոր խնդիրներ կա ունի սփյուռքը, ինչպես յուրաքանչյուր հայ մարդը իր երեխային ոնց դաստիարակի, հայրեր եւ որդիներ այդ հակասությունը կրկնակի երակի է սփյուռքում, քան թե մայր Հայաստանում, գիտեք, լեզվական մտածողության միջավայրի, այս նրանք երապատկում են այդ հարաբերությունները, այդ խնդիրները այնտեղ ինչպես լուծել եւ այլն։ Եվ հայկական աշխարհի վերածնունդ հետ կապված անհրաժեշտ եմ գտնում, որպեսզի դա տեղի ունենա, որ հայ մտավորականությունը աշխարհասփյուռ եւ հայրենիքում ունենա այն լծակը, այսինքն առաջինը այն պետությունը ունենանք, որ իր առջև դնում է նման խնդիր, գլոբալ խնդիր, ամեն ինչ դնում է դրա վրա, որովհետեւ Հայաստանի տնտեսության հետ կապված, յուրաքանչյուր մարդու զարգացման հետ կապված բոլոր հարցերը գալիս են հենց ձեր դրած հարցից, որ այդ համակարգը պետք է ստեղծվի, որովհետև եթե մենք նույնիսկ մի գոմ ենք ուզում սարքենք, ապա թղթի վրա գծագրում ենք անում, ինչքան աղյուս, ինչքան քար, ինչքան էսը պետք է, պետք է, հետո ուղղորդվում ենք, չէ՞։ Իսկ երբ որ նման հարց չի դրվում, նման գծագիր չկա, չէ՞ որ պետությունը կամ պետության ապագայի հետ կապված կամ պետություն եւ այդ ազգի սփյուռքը իրար հետ կապված, հայկական աշխարհի հետ կապված խնդիրը, դա առաջի հերթին սկսում է մտածելուց, թղթից, ծրագրից եւ այդ ծրագրի իրագործումից պարտադիր պայմանով հետամուտ լինելով ամեն տարի կամ հիշում եք Սովետ միությունում ընդ որում արևմուտքում էլ կար, հա, մենք հնգամյա պլաններ ունենք, բայց արևմուտքում էլ կար կարճ ասած, քառամյա պլան կա, եռամյա պլան կա այդ եւ ստեղծել այն տնտեսա քաղաքական այն համակարգը, որ լինի լիովին ազգային եւ համահայկական այդ վերածնունդի հետ կապված խնդիրը դնի իր առջև, գծագիրը գծվի եւ դա ստանա օրենքի ուժ իր համապատասխան ֆինանսավորումով եւ քայլ առ քայլ գնա դրանում։ Դառնա պետական քաղաքականություն։ Արել են դրանք։ Ես կարող եմ նորվեգական տարբերակ ասել, կարող եմ չինական տարբերակ։ Չինացիները իրենց զարթոնքը ապրեցին չինական սփյուռքից։ Չինական սփյուռքը Սան Ֆրանցիսկոյում 200 տարեկան է, հələ պատկերացրեք 20 տարով 10 սերունդ է անցել, բայց իրանք չինացի են համարում։ Շատ ընկերներ ունեմ։ Ամենահզոր Կալիֆոռնիայի բանկերից մեկը այդ չինական բանկն է Սան Ֆրանցիսկոյում։ Եվ առաջի ներդրումները Չինաստանում կատարել են այդ ամերիկյան չինացիները, որոնք կիսաստրուկ վիճակից եկան այդ կամուրջ բանման սարքեցին, հետագայում սերնդեսերունդ հիմնավորվեցին, հարստացան, հետո Չինաստանին հանեցին այդ սարսափելի վիճակից, որտեղ 1970 թվականից հետո Չինաստանը սկսեց իր սփյուռքը արեց, չինական սփյուռքը։ Եվ միտում էլ չունեին Հրեաները ուրիշը դառնալու։ Այո, Միտում չունեին։ Ուրեմն այստեղ ամենաառաջնային խնդիրը նաև գալիս է, շատ շնորհակալություն Արթուր Բախտամյանին լրացնելու հուշելու համար, այստեղ գալիս է ինքնության խնդիրը, որը կապված է սեփական ազգի պատմությունը մշակույթի իմանալու հետ։ Այլապես 200 տարի, գիտեք ինչ, հին ժամանակներում մենք հայերս հատկապես իսլամադավ երկրներում քիչ ենք ձուլվել, բայց այսօր այդ process-ը չի։ Իմ աչքի առաջ երկրորդ 2.5-3-րդ ծերունդը արդեն լեզվամտածողությունը հատկապես հենց փոխվում է, սկսում է արդեն գնալ ուծացում։ Բայց նայում եք այս չինացիները 200 տարի, ինչու՞։ Այս ինչու-ի հարցի պատասխանը կա։ Ես ինչու այտենց անհայտներ գոյություն չունի, եթե պարզ մաթեմատիկական բաղադրամասեր ենք բաժանում, ենք իմանում ենք այստեղ էս է պատճառը, այս խնդիրները կան եւ այլն ու գլոբալ այդ խնդիրները լուծելու հետ կապված։ Ես դրա համար չինական օրինակը Հրաշալի օրինակ էր, Տիկին Տիգրանյան, ինչպես է, որ մենք ավելի շատ օտարանում ենք մեկս մյուսից, քան միավորվում։ Շատ դժվար հարց է, գիտեք, մի շարք բաղադրիչներից է կախված։ Ըստ իս
նախ քաղաքական հայացքները, այսօր այնքան բևեռացված է հասարակությունը, որ մեկը մյուսի հայացքը եթե չի կիսում, արդեն այսպես թշնամի են դառնում, ընտանիքներում, ընկերության մեջ, հարևանության մեջ, հաստատ գիտեմ էլի բոլորս զբաղվել ենք այդ խնդրի հետ, որը ցավոտ է, ոչ են կտրես հեռացնես, ոչ են հարևանություն, հարազատություն անես, որովհետև այդ շատ բևեռացված է։ Պետք է երևի միավորող բաներ շատ կան, ազգային խնդիրը միանշանակ ամեն Արտուրի ասած ամեն բառի տակ ստորագրում եմ։ Միայն ազգային խնդիրը մեզ կարող է միացնել, այսինքն ծառայենք ոչ թե օտար պետությունների շահերին, այսօրվա դրությամբ օտար պետությունը գիտենք ով է, որ ամեն կերպ բոլոր հնարավոր ոլորտներում զավթում է եւ ըստ էության իշխանությունն էլ չի դիմադրում, ներկայացնում է այդ թշնամի ուժերը։ Եվ քարոզենք մեր ազգայինը, փառք Աստծո, չգիտեմ, մեր չափ հին էլ մի քանի ժողովուրդ կա երկրագնդի վրա, որ այդքան հին է եւ այդ հին մշակույթի կրողն է, իրապես այդպես է, ճորոն բարեր չեն, բայց հիմա այդ մշակույթին տեր կանգնելը, միտում նա որ Սփյուռքից կտրվեց հնարավոր բոլոր կապերը, ինչ կարող էին անել, կտրեցին դա տեղի է չէ ունենում, մեր աչքի առաջ է տեղի ունենում, ինչ որ հերավոր անցյալում չի, որ չկարողանանք մտաբերել կամ ասենք չէ, երբ ա եղել չենք հիշում այդպիսի բան։ Սփյուռքը իրոք կարող ուժ է, շատ հետո գիտեք ինչն է խնդիրը, ինչքան էլ աշխարհասփյուռ հայությունը կա հասկանալի է, 10 անգամ ավել դուրսն է հայություն ապրում, բայց իրենք հայրենիքը մայր Հայաստանը ընկալում են որպես իրենց հայրենիք, որպես կենտրոնը, ինչքան էլ վատ լինի, ինչքան էլ լավ լինի, միևնույն է, բոլորն էլ կձգտեն գալ այստեղ, գնալ են, եթե շատ լավ լինի, Աստված տա այստեղ վիճակը այնքան լավ լինի, հաստատ կգան այստեղ։ Այդ մարդիկ իրանց չեն կտրում հայ տեսակից եւ իրենց ընկալում են հայ, շատ ավելի երբեմն ազգային են, քան մենք այստեղ, բոլորին նկատի չունեմ, բայց շատ մարդիկ այստեղ այդքան իրանց հայ չեն ընկալում, ինչքան դուրսը, երբ որ դուրս ես գնում, զգում ես։ Որովհետև այնտեղ ունեն այդ վտանգ ունեն, ձուլվելու, ոչնչանալու, հիմա Պոլսում էլ շատ չէին հասկանում, որ մորթելու են ի վերջո, մինչև 15 թվի ցեղասպանությունը Պոլսում իրապես այդպես եղի վիճակ, իրանց հայրենիք են ընկալել, այնքան են սիրել, այնքան լավ են հայերը իրենց այնտեղ զգացել, ծնված մեծացած հայեր, լավ հայերի մասին եմ ասում, հարուստ հայերի, որոնք կրթություն էին ստանում Եվրոպայում, վերադառնում էին, ազգային զարթոնք էր ապրում եւ այլն, մինչեւ որ հասկացան, որ չէ, իրենց Հայաստան չի, իրենց երկիր չի, իրենց հայրենիք չի դառնալու, մինչեւ որ մորթեցին, մինչեւ 20-ական թվականները բոլորը թողեցին հեռացան։ Նույն պատմությունը եղավ, չգիտեմ, Բաքվում, Շուշիում, այդքան լավ էին հայերը իրենց այնտեղ զգում, իրենց հայրենիք էին զգում, բայց պատմությունը ցույց տվեց, որ հայրենիք չի, 5 թվին մորթեցին, 18 թվին մորթեցին, այսօր այս քաղաքակիրթ հարևան ժողովրդի նախագահ աղջիկը, որ ասում է հայերը Շուշիում ադրբեջանցի են մորթել, թուրք են մորթել, հասկանում եք այդ բացահայտ սուտը եւ լրիվ հակառակը, որ 30,000 հայ է մորթվել, ամբողջ Շուշին ջնջել են ուղակի, 18 թվին եմ ասում, 1918 թվականին, բայց մենք էլի համառորեն գնացինք, էլի կառուցեցինք, էլի Բաքու գնացինք, բոլոր գործարանատերերը, բոլոր մշակութային կենտրոնները, բոլոր դպրոցները, թանգարանները, թատրոնները հայերն են կառուցել եւ Պոլսում, եւ Թիֆլիսում, չեն սիրում այդ մասին ասել, բայց դա փաստ է պատմական։ Հիմա իրենց անուններն է անգամ պատմությունից ջնջած հանած։ Հիմա մնացել է մի այս փոքրիկ Հայաստանը 29,000 է, չգիտեմ քանի հազար է մնացել, էլ տեղ չունենք նահանջելու, որ մեզ հայ զգանք, մենք չենք կարող Գերմանիայում մեզ տենց լիովի հայ զգանք կամ Միացյալ Նահանգներում, միևնույն է դու այդ պետության երկրորդ, չգիտեմ քանի սերունդ պետք է անցնի, որ դու էլ քեզ այնտեղ հայ զգաս, լիիրավ անդամ զգաս, կամ գերմանացի պիտի դառնաս, կամ ամերիկացի պիտի դառնաս, ճիշտ նշեց Արտուրը։ Միայն ստեղ կարող ենք լիարժեք հայ լինել եւ գոնե պահել այն փշրանքները մշակույթի, երաժշտության, ճարտարապետության, որ կարող ենք պահել։ Հիմա Շուշիում չկարողացանք պահել։ Եկեղեցիները այսօր էլ բղծելով գնում են, որն էլ կարողանում են ասում են աղվանքի ալբանական, այլ չեն ասում, որ հայերն են աղվանքում կառուցել, գոնե կաղակատվանցի կարդան, տեսնեն ինչ հղումներ կան այնտեղ էլի։
Միայն այստեղ կարող ենք պահել։ Աստված տա այնքան ուժեղ լինենք դրսում էլ կարողանանք պահել, որովհետև ամենտեղ որտեղ հայը գնում է իր եկեղեցին է կառուցում, լոկալ իր փոքրիկ Հայաստանն է ստեղծում, բայց ի վերջո պետությունը այստեղ է, եւ եթե պետությունը պետականամետ չի, եթե իշխանամետ է, սրանք տարբեր հասկացողություններ են։ Մենք ունենալու ենք շատ ցավալի խնդիրներ, ահա որ ցավալի, կորցնելու ենք մեր տեսակը, եթե մարդիկ այսօր գնահատում են այդ ռիսկերը, ես համոզված եմ, գոնե հուսամ, որ շատ մարդիկ կան, որ այդ ռիսկերի առաջ են կանգնած, պիտի հասկանան, որ 10 տարի հետո շատ ավելի վատ պատկեր է լինելու։ Արդեն ոչ թե Մեսրոպ Մաշտոցի խորենացու նկարը դպրոցում QR կոդով են նայելու, ընդհանրապես այդ ազգանունը ջնջելու են։ Հիմա Շուշիում ասում են, որ ռեալական ուսումնարանը հայերն են հիմնադրել, կառուցել, հայ ուսուցիչներ են դասավանդել կամ հոգևոր դպրոցը թեմական, չեն ասում, չկա, ջնջում են։ Ով է տալիս այդ անունները։ Պոլսում ասում են, որ բոլոր ընդ որում դա պետությունը չի ֆինանսավորել, դա ֆինանսավորել են հարուստ հայերը, իսկ կրթությունը ազգայնության, ազգային պատկերի, ազգային նկարագրի հիմքն է։ Չկա կրթություն, չկա մյուսը։ Ձեզ կարող են ուրիշ կերպ կրթել, հեսա Բոլոնյան համակարգն է, չգիտես ինչ է, սենց կպցրած իրար մի անհասկանալի մի բան, որ մեր շատ ավելի լավից հիմա ուրիշ պետություններ դուրս են գալիս այդ համակարգից, բայց մենք հələ այդ ճահճի մեջ խորանում ենք, չգիտեմ։ Ասացվածքների մեծ հայկական շտեմարան կա, եւ ես հիշեցի դրանցից մեկը՝ ուսուսի տանք, սարեր շուռ կտանք։ Հիմա ուզում եմ հասկանալ, սա եղել է, որ երբեք ուսուսի չենք տվել, որ ստեղծվել է այդ ասացվածքը։ Ի վերջո 18-20 թվականին բանակցությունների Եվրոպալոզան գնում էր 2 հայկական պատվիրակություն, ամեն մեկը տարբեր ցանկություններով, ու մեջտեղում էլի ոչինչ չստացվեց։ Այո։ Դե որովհետև ամեն մեկը գնում էր տարբեր ցանկություններով։ Դե հենց ինչու է այդ կրիտիկական ժամանակ նույն 15-16 թվականը բոլորի աչքի առջև էր, չտվեցին այդ ուսուսը։ Շատ բարի։ Քանի որ մենք անընդհատ սկսած թեմայի, թապիկի ազգայինի հետ կապված, ես նախ մի նախադասություն, մի միտք ցանկանում եմ հնչեցնել։ Ուրեմն նայեք, ատոմի կառուցվածքից բռնած մինչև մեգագալակտիկաներ, Աստված կամ բնությունը աշխատում է բազմազանության սիմֆոնիայով։ Ազգերը նույն կենսաբանական մարդ տեսակն է, բայց ռասաները տարբեր են, ազգերը տարբեր են եւ յուրաքանչյուրը ունի իր հոտը, իր գույնը, որը երևում է մշակույթում։ Ինչպես նաեւ վերջին մի 20-30 տարվա ընթացքում մենք նաեւ տեսնում ենք DNK-ի մեջ, DNT-ի։ Այո։ Հիմա թեկուզ միջև այդ անալիզները մենք կարող ենք տեսնել այդ նույն Մարիամ ծծկեր երեխեն գիրքը նկարչական կողքի վրացականը լրիվ տարբեր է, անկախ նրանից ֆրանսիացի գակ ասում են էսի ուրիշ է, այս հայկական ուրիշ կողքի են կապում, նույնը կարող եմ ասել ֆրանսիական եւ իտալական կամ հոլանդական դպրոցները, սա ազգային նույն թեման է, նույն կերպարն է, բայց իր մեջ լրիվ ուրիշ գույն է, ուրիշ բան է, որովհետեւ դա հավաքական տեսակ է։ Եվ նորից կրկնեմ, ատոմի կառուցվածքից միջև մեգագալակտիկաներ, տեզերական միգամածություններ, Աստված եւ բնությունը աշխատում է բազմազանության սիմֆոնիայով, որտեղ յուրաքանչյուր տեսակը, ինչպես յուրաքանչյուր ազգը, իր գույնը, իր հնչյունն է բերում այդ մեծ սիմֆոնիայի մեջ, որով եւ մարդկային քաղաքակրթությունը սկսում է ուրեմն քայլել առաջ։ Եվ այստեղ լավ ու վատի խնդիրը չէ։ Ուրեմն ինքնաճանաչողությունը թե քո մոտ որն է լավ ստացվում, անշուշտ թռիչք բարձությունը չի։ Չէ՞։ Որտեւ դա տրված է բնության կողմից, կարճ ասած ուրիշ ցեղերին կամ ազգերին եւ այլ։ Որն է լավ ստացվում, որը լավ չի ստացվում, եւ ձեր հիմա գալիս եմ ձեր ասացին։ Եվ մեր իսկ պատմությունից, ել չեմ ասում, որ կարելի է նաև ուրիշների պատմություններից, մեր իսկ պատմությունից դասեր քաղելու հետ կապված, ուրեմն դասեր չեն քաղում ենք։ Բայց շարունակ ասում ենք պետք է քաղել։ Եվ շարունակ ասում ենք պետք է քաղել։ Որն է խնդիրը։ Ուրեմն դաստիարակությունը պետք է դառնա, ես անշուշտ իմ կարծիքն եմ ասում, բայց ես երկար տասնամյակների ընթացքում ուսումնասիրությունների ընթացքում եկա
այդ եզրակացությանը, որովհետև իմ ամբողջ գիտակցական կյանքում լսել եմ, որ այդքան 1000 տարի Արատայի ժամանակներից 8-10,000 տարի այսպես գալիս ենք, ոնց է հրաշքնում, պետքա չլիներ։ Այս պատմության քարոզիներում ոնց են կարողացել գալ հասնել, պետքա չլիներ։ Ես վերջերս հասկացա, թե ինչու։ Եվ հասկացա, երբ որ Մարիանայի հետ աշխատում ենք, ուրեմն Կարո Չալիկյանի հավաքագրած ազգագրական երգերի 46 երգերի, դրանք 1960-ից մինչև 1973 թվական հատ գյուղերից գրել է Չալիկյանը, ձայնագրել է, եւ երբ որ ինձ տվեց, ես ասաց գրքիս առաջի երկու էջ դու գրի բան, ասացի ես նոտա չեմ ճանաչում, բան ասես տարերն է չէ ճանաչում կարդա ու առաջի անգամ միշտ խնդացել եմ, սիրել եմ, բայց այսպես տեքստը չէի կարդացի, ու կարդացի հավատաս չէր գալիս, մեկ երկի, ու լավը որ դա առաջի երկիրն էր։ Այդ 46-ի մեջ 8-ից 9 երկ յուրաքանչյուրի մեջ 7-8 հատ աստղագիտական հնաստղագիտության բաղադրիչ եւ 2 օրինաչափություն կար։ Այսինքն ես կարող եմ ասել այս տեքստը եփագրվե ու որ ժամին է երգվե։ Պատկերացնում եք ինչ կա։ Որովհետեւ հնաստղագիտությունը միջագետքից այդ սալիկները 5000 տեքստ, դրանք բոլորը վերծանված աշխարհարչագիտականով լրիվ տեղին ուրեմն մաթեմատիկոս ֆիզիկոսների կողմից լրիվ թե որը ինչ է ինչուց է, այդ օրինաչափությունները լրիվ մարսված է։ Եվ հանգարց դա, ինչպես նաև մեր Վանի թագավորության այդ մերի դրան արձանագրությունը, դրանք աստղատուն աստվածներ են եւ դա ծիսական տոնացույց է 100-ամյա։ Դա իմ գրքի արդեն երրորդ անգամ նույն գրքի թեման է, անցնենք։ Բայց հիմա ստեղ իմ մոտ հարց առաջացավ 450,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ընդ որում այդ երկերի հիմքում ամեն տողից հետո զգում ես հեթանոսական բանա գրած, էլ բագին, էլ սյուների վրա, էլ կարճասած Աստծո անունա տալիս, հոգոլուշա, լոքո հուշապ, վիշապակար, ֆանտաստիկ երգեր են։ Ընդ որում հետո երբ որ Մարիանայի հետ այդ առումով ծանոթացանք, ասաց այդ 60,000 երգերի առնվազն կեսը տեքստերը չեն հասկացում, թվում է թե անիմաստ, բայց այդ անիմաստ տեքստը եթե դիմաց այդ երկնքի պաստառը չես տեսնում 5:45 առավոտ շուտ, այդ սա նկարած դիմաց է, եթե դա չկա անիմաստ է թվում, հա բառերը։ Բայց խնդիրը հետեւյալում է, ես հիմա գալիս եմ ձեր ասած 16 թվին։ Իմ մոտ հարց առաջացավ, ասում եմ 450,000 քառակուսի կիլոմետրի այդ ահավոր տարածքում, ահռելի տարածքում ավելի ճիշտ, ու այդ լեռներ, ձորեր կտրտված նույն երգը, ասենք հարսանեկան, կամ այդ նույն հորովելը, որ Կոմիտասն էլ ունի բազմաթիվ, ուրեմն 40, չէ, Մարիանա հավաքագրած 20 հատ Կոմիտասը եւ էլի լիքը։ Հետո շատ չէ։ Հարուների ինչու են նույն օրը նույն ժամին կամ գարնանացանին ինչու են երգում հենց աշխատանքի պահում։ Տարբեր են, բայց չի կամ ասենք նույնը կատարվում է հարսանեկան պարերին։ Նույնը կարճ ասած ինչ որ կնունքի հետ կապված, նույնը տեսնում աշնանացանի։ Ինչ ոնց կարող է դա տե։ Ինքը իրեն չի կարող տես բան լինել։ Ու իմ ձեռքը, ես չէ, իմ ձեռքը գրեց ժամանակին քրմական ինստիտուցիոնալ տաճարը բոլոր ժամանակների համար, հայոց համար ստեղծել է քաղաքական ամենամեծ ուրեմն խնդիրն է լուծել։ Ամբողջ այդ տարածքի մեր ժողովրդին բերել է մշակութային մեկ ողնաշարի շուրջ։ Այսինքն միավորում դա նշանակում է երեխու կնունքին հարսանիքին էս պետք է լինում։ Նույն բանը պետք է երկեմ, թեթև տարբերությամբ, բայց դա աստվածային է, դա ծիսական է, դա Աստծուն է դիմում, հա, հեթանոսության ժամանակ ամեն մեկը դրա հետ կապված աստվածության խնդիր ուներ։ Ուրեմն աշխատանքային վարուցանքի ժամանակ էս պետք է երկեմ, գարնանա էս, իսկ աշնանա էս։ Ուրեմն անձրև կանչելու հետ կապված հենց 46 հատ այդ երգերը, ու իսկ դրանք ավելի շատ են, մի քանի 100 հատ են, բոլորը աղոթական ծիսական երգեր են, անձրևաբերության։ Այդ նուրիները բոլորը հեթանոսական աստվածուհիներ են։
Հիմա այդ ամբողջը այս ամեն ինչը, երբ որ դառնում է կենցաղ, անընդհատականություն ունի իր աստվածային անվերապահությունը, այդ ամբողջ տարածքի մեջ հայ ժողովրդին բերում է մի առանցքի շուրջ եւ ստեղծում է այն միավորումը, որ էլ արդեն բացակայում է ուսուսի տանք թե չտանք, արդեն տված ենք։ Սենց տենենց, չկա տենց էլ, արդյունքն այդ հարց արդեն չի գալիս առաջ։ Ինչի՞ չի գալիս, ասում են որտեղ հաց ընդեղ կաց։ Դա հետագայի հիմա ուսուսի Արտուրը շատ հետաքրքիր ասեց այդ աֆորիզմները, ես այդ աֆորիզմները մի քանի տարի աղացել եմ։ Ուրեմն կան աֆորիզմներ շատ ջահել, կան աֆորիզմներ, որ փոխանցվում են, բայց կան աֆորիզմներ, որ այնքան տեղական են, որ ոչ մեկ չի վերցնում քեզնից քո տիպականն, հա, եւ հակառակը դու չես վերցնում։ Հիմա որտեղ հաց ընդեղ կաց հասկացողությունը դա լրիվ դա նոր, հա, բայց ճիշտ ես ասում։ Մենք պետք է մեր սխալները գտնենք, որ մոտ դնենք, որ չանենք, այլապես կարծես եթե նոտաները չգիտես ոնց է դաշնամուրը նվագել։ Դա նոր է։ Դա մի քանի հիմա ճիշտ ասեմ 250-300 տարվա աֆորիզմ է, որտեղ հաց, այնտեղ կաց։ Դա նոր աֆորիզմ չէ։ Այսինքն քո բնիկը չէ, դա նախ վերցրած է, հետո այդ վերջի, գիտեք, 15-րդ դարից հետո հայկական լեռնաշխարհի քաղաքական իրավիճակը գնալով ավելի վատացավ։ Անընդհատ այդ եղեռը մի անգամ չի եղել, հա, անընդհատ այդ process-ներն եղել։ Եվ ստեղ արդեն մեկ է հանգարձակը գալիս է այդ որտեղ հաց ընդեղ կաց փիլիսոփայությունը։ Նորացվում է նաև այդ փիլիսոփայությունը, նաև քաղաքական գործիչներն են դա կիրառում եւ տարբեր իրենց նպատակին ծառայող իմաստ են տալիս։ Եվ դուք ճիշտ եք, քաղաքական գործիչները, ճիշտ ասած, ես նրանց մասին մենակ վատ բան կարող եմ ասել։ Շատ լավ։ Ինչի համար, որովհետեւ 30 տարի գոնե հերիք է, որ հասկանանք, որ եթե դուք ունեք խորոված, ապա դրա ֆորմայի համար պետք է շիշ եւ ոչ թե բաժակի մեջ լցնենք։ Եթե մենք ունենք սուպ, ոչ թե շշի վրա լցնենք, այլ դրա համար գոյություն ունի բաժակ կամ ափսե սուպ, եթե։ Այսինքն մեր ժողովրդի հավաքական բարեհոգևոր նկարագրից բխած պետք է լինի սեփականության իրավունքի հետ կապված կացութաձևը տվյալ պետության, որից եւ քաղաքական մոդելը այլապես չես կարող ունենալ ուսուսի։ Ինչի է թվում, որ մենք չենք կարող այնպիսի մի հատ ազգային գաղափարական այնպիսի մի բանաձևերից մեկը ընդունել, որ յուրաքանչյուր Հայաստանում ապրող հայ, յուրաքանչյուր մեծահարուստի եւ առարկայական եմ ասում, ես տնտեսական ֆորմացիայի հետ եմ ասում, պարտներ են, գործընկեր են։ Շատ լավ, ես $10 չափով, ինքը $100 միլիոն չափով, բայց գործընկեր են։ Ես ունեմ իմ ներկայացուցիչը, դու ունես քո ներկայացուցիչը։ Ընդ որում, այդպիսի համակարգեր տնտեսական, այսօր դրսում լիքն են։ Twitter-ն է, SN-ն է, ոչ մեկը մեկի սեփականությունը չի, հազի 5-ից 8%, 10% կոնտրոլի պակետն է, արդեն ինքն է, չէ, բայց մնացած ամբողջ ամերիկյան ժողովուրդը Twitter-ի կամ բանի տերն է։ Բայց վերադառնանք հայկական աշխարհի վերածննդին եւ մեր օրյա հարցերին։ Այդ որ ուսուսի լինի, դա տնտեսական, քաղաքական, մշակութային այս բոլոր պարամետրերը, ինչպես նաև սեփական ինքնությունը ճանաչելու հետ կապված, այս բոլոր պարամետրերը հավաքական ձևով է ներկայացվում։ Այլապես չի աշխատի։ Մենք 21-րդ դարը իր բոլոր մարտահրավերներով, խնդիրներով, սոցիալական կյանքով, նաև թելադրանքով, ինչ որտեղ մրցակցությամբ անձանց ունենք Հայաստան եւ ունենք Սփյուռք։ Ինչ օրակարգի շուրջ պետք է միասին լինեն, ուսուսի լինեն Հայաստանը եւ Սփյուռքը։ Մենք ժամանակին խոսում էինք երամիասնություն Հայաստան, Արցախ, Սփյուռք, հիմա կարծեք թե երկմիասնության ենք հասել եւ որպիսի միակ, այո, որպիսի ձեր ասածին չհասնենք, ապա ինչպես պետք է անել, ինչ պետք է անել, որպիսի մեր աշխարհը միասնական լինի։ Լինելով մշակույթի մարդ, ինձ համար ես այդպես եմ պատկերացնում, որովհետև մշակույթը գրեթե եզրեր չի ճանաչում, կարելի է սկսել մշակութային շփումներից եւ մեծ սիրով Սփյուռքը արձագանքում է, մեծ սիրով,
բայց դարձյալ պետական հովանու ներքո դա պիտի լինի, ոչ թե անհատ ձեռներեցների, որը չեն էլ ուզում հիմա այսօրվա մեծահարուստներին, ոնց է այդ առաջվա մանթաշյանները չեն, որ ուղարկեին դուրսը սովորեին, կրթություն տային, կրթօջախները ապահովեին, կրթաթոշակը ապահովեին, կացության հարցը, այսօրվա հարուստները այլ տեսակի մարդիկ են, նրանք այլ չափանիշներ ունեն, այլ բարոյահու, բոլորի համար չեմ ասում, բայց մեր միջավայրում ապրում են այդ մարդկանց, հասկանում ենք ինչով են առաջնորդվում։ Եվ նրանց համար առաջնայինը դա իրենց շահն է, գրպանի օգուտը, չգիտեմ, ով այդպիսի մեծ ծախսերի տակ կլինի, եթե պետությունը հանում ենք էլի ավտոմատ մեջից, բայց եթե պետական ծրագրի ներքո է, մշակութային կապերը, որ Սփյուռքի օջախին դիմեք հավասար գոնե ծախսերով, կամ գոնե մեծ մասը վերցնի մեր պետությունը, կամ հավասար ծախսերով, գնան այնտեղ, գիտաժողովներ անցկացնեն, ներթափանցում լինի, նրանք գան մեզ մոտ, մենք գնանք, այս շփումներից սկսվի, որովհետև ամենաքնքուշ, մեղմ, անուշ բաղադրիչն է մշակույթը, իսկ հետո առևտրատնտեսական, ինչպես Արտուրը շատ ճիշտ նշեց, առևտրային կապերը շատ մեծ են, տնտեսությունը պետք է ամրապնդվի, եթե Սփյուռքից մեկը գալիս է մեծ գումարներ է ուզում ներդնել, իսկ դու ասում ես, չէ, չեմ դնի, որովհետև այսքան տոկոսը ինձ պիտի տաս, են էլ ասում են, ինչի քեզ պիտի տամ, կան չէ սենց դեպքեր մեր կյանքում։ Եվ ասում է, դե չեմ դնի ուրեմն, ասում է, կամ լավ իմ անունով փողոց դիր, ասում է, չէ, չեմ անի, դե ասում է, ես էլ փող չեմ ներդնի։ Եվ այս Գյուլբենկյանի ամբողջ ֆոնդը ոնց կորավ, չէ, ասենք, դե լավ, այդ խորհրդային տարիներն էր ուրիշ համակարգեր։ Այսօր մեզ ինչ է խանգարում 35 տարի համարյա մենք անկախ ենք, պիտի կարծես թե թևակողեինք չգիտեմ ուր, բայց գնալով վատթարանում է վիճակը։ Մի հաղթանակ կար, Արցախը ձեռք էինք բերել, աշխարհով մեկ էինք եղել, այն էլ տվեցինք, հանձնեցինք սիրով կամ ուրախությամբ, մեծ մասում ազատվեցինք, պրծանք։ Հիմա այդպիսի պատմության մեջ բազմաթիվ օրինակներ կան։ Այ եթե կարողանանք վերլուծենք այդ մեր սխալները, Կիլիկյան Հայաստանում էլ շատ չէին մտածում էին լավ տանկ պրծնենք, իշխանները Դավաճան թագավորին սպանեցին, սրա խողող արեցին, ինչա որ մամլուկների հետ համաձայնության էր մտել, մեկ սենց ռետրոսպեկտիվ անդրադառնում եմ, ուղղակի որ նույն բանն է, բան չի փոխվել։ 14-րդ դարի իրականությունը 1374-ին որ սպանեցին Կոնստանտին Հետումյանին, մի տարի էլ եկավ Խեշ Լուսինյանը ընդեղ գլուխը կերան հանձնեցին, իշխաններին ասեցին դուք եկեք, ապրեք, սիսում ապրեք, մենք ձեզ չենք կպնում, ուղղակի մեր դեմ մի դուրս եկեք, ինչ մնաց Կիլիկյան Հայաստանը, ամեն մի իշխանիկ մտածում էր իր սեփականությունը կպահի, եւ այդպիսի դեպքեր բազում մեր բազմահազարամյա պատմության մեջ, այսօր եկել ենք այս եզրագծին, սա սահմանագիծն է, մենք կարող է վաղը սա էլ չունենանք, այս 29,000-ը չունենանք եւ առաջ որ գոռում էին Արցախը Հայաստանը եւ վերջ, վաղը կգոռան, ասենք թե Ադրբեջանը, Հայաստանը, Ադրբեջանը եւ վերջ, կարող են չէ՞ տենց բան բղավել, չէ՞։ Ասում են, չէ՞, բարձրաձայն լուր աշխարհի ասում են, հիմա էլի կարող են դա ասել։ Ինչ պիտի ասենք, ասենք, ոյ, մենք չէինք պատկերացնում, մենք խաբվել ենք, մենք չգիտենք, որ չեն խապ։ Պարզ հստակ տարվում է այդ գիծը, որ այդպես է արվելու։ Եվ դա այսօր չտեսնել եւ չհամախմբվել ազգայինի շուրջ, սիմվոլների շուրջ, թող Արարատը լինի, թող չգիտեմ, արծիվը լինի զինանշանի վրա, թող հիմնը լինի, ոչ թե անընդհատ ասեն, վայ հիմնը էս չի փոխենք, էս լավ է, վատ է, ինչ որ արժեքների շուրջ, թող հայոց գրերը լինեն, էս Արտուրը շքեղ գիրք է վերջացնում, ավարտին հասցնում, թե ինչ կոդեր են պարունակվում, ազգայինի շուրջ, թող դա երաժշտությունը լինի, բայց ոչ թե ամեն մեկը մի իշխանիկ դարձած իր պաշտոնի համար, իր, չգիտեմ, մի փոքրիկ մտածում է, որ վայ այդ չվերցնեն իրենից, այսօր դա էլ եթե ունեք, վաղը չեք ունենալու։ Պիտի իմանալ գոնե պատմությունը մեկ հետ դառնալ 100 տարի առաջ, էլ չեմ ասում ավելի խորքերը գնալ, եւ տեսնեք, որ գնալով նվազում են։ Մեր ցավոք սրտի մեր հարևանները այն են ինչ կան։ Ի վերջո այդ պաշտոնի աթոռը դրված է այս երկրի տարածքի ներսում եւ պետք է վաղը չեք ունենալու։ Պոլսի հայերից հարուստ չլինեին։ Չէ, աթոռ ուր ես դնելու։ Իհարկե,
մոռացվում են այդ մարդկանց անունները։ Հիմա հիշում են Միքայել Արամյանցին, որ ամբողջ Թիֆլիսը կառուցեց, բարեգործական կենտրոններով, հիվանդանոցներով, վերջում այդ խեղճ մարդը այդ հիվանդանոցի նկուղում էր, այո, էլ այդ շքեղ մաջեստիկներն ու բաները չեմ ասում։ Հիշում են, որ հայերն են կոնսերվատորիան հիմնադրել, Ալիխանյանի եղբայրները չեն հիշում։ Ախր այդ որ ասում ենք հիշում են, թե չեն հիշում, դա եւս քաղաքականության հետևանք պետք է լինի կամ արդյունք պետք է լինի։ Իսկ ով պետք է հիշեցնի, որ հիշեն։ Լավ, ես Թիֆլիսում քայլում եմ, իմ, չգիտեմ, ինձ հետ զուգահեռ քայլող վրացի ընկերներին ասում են, որ սա այս փողոցն է, այս հիվանդանոցը կրում է այս անձյանուն եւ այլն։ Ես դա արեցի, բայց ով պետք է անի։ Օրինակ, քանի միջոցառում կա, որ պետությունը նախաձեռնում է իրականացնել այս կամ այն սփյուռքում, այս կամ այն երկրում եւ հակառակը խրախուսել, որ դա անել։ Դե որ չեն հիշում, դա հասարակության խնդիրը չի, դա քաղաքականություն է, որ թե գրած, որ չեն հիշում։ Իշխանության խնդիրն է, վերջի հաշվով ամեն ինչ սկսվում է դասագրքից։ Նույն զուգահեռը կարող ենք տանել միջև Բիսմարկի Գերմանիան։ Բոլոր սոցիոլոգները, փիլիսոփաները, ուրեմն գերմանական, իրանք իրենց ժողովրդի մասին ամենավատ էպիթետներով են խոսում։ Եվ Բիսմարկը կազմակերպեց տարրական վարքականոն։ Ով է գերմանացին, իր կենցաղում ինչ կարող է իրեն թույլ տալ, կարող է թույլ չտալ։ Օրինակ, դա միտող ասում է, դու աստվածային ազգ ես, դու գերմանացի ես, բայց եթե հանկարծ կարճացած դու ուտելիքիդ մնացորդը թափեցիր փողոցում, դու խոզ ես, դու գերմանացի չես, քո արունը սխալ է, խառնածին ես, ասես բաներ կա, պատկերացնում եք։ Դե հետո Հիտլերն էլ գանգներ չափում արդեն, հասավ դրան։ Չէ, դա ուրիշ բան է, բայց ինքը փորձեց այս ժողովրդին կարճացած, հա, իր ազգային հպարտությունը, հետո որտեղ Բիսմարկը Հիտլեր չի, կանք տարբեր։ Ուրեմն հետո այսինքն կենցաղում վարքականոնը, եթե դու ժամադրված ես եւ ուշանում ես 7 րոպեից ավել, ուրեմն դու գերմանացի չես, դու խոզ ես։ Եթե sense Եվ ի հայտ եկավ գերմանացու ճշտապահությունը։ Եվ դասագիրքը 1-ից մինչև 7 այն ժամանակ 6-7, 1-ից մինչև 7-րդ դասանը տարբեր բարդություններով, հա, անընդհատ դա էր տրվում։ Եվ հետո տեսնում ենք, այսօր մեր մոտ, երբ որ ասում ենք գերմանացի, ձեր մոտ, ինձ մոտ, բան, հավաքական կերպար կա, չէ՞։ Աշխատասեր, ճշգրիտ, չոր, ուղիղ գծով գնացող, խնդիրները լուծող, նույնիսկ անհնարին, այս գերմանացին, այս կերպարը դաստիարակության շնորհիվ է, ես ուղղակի օրինակ բերեցի գերմանացիներից։ Այսինքն, եթե այսօր մեր հայոց պատմության ժամերը կրճատվում են համալսարանում, դասագրքերը բուհական եւ դպրոցական, Արտակ Մովսիսյանի գրած գրքերը, խնդիրը ծնունդը հայ ժողովրդի եւ այլն, դրանք հանվում են եւ տեղը դրվում է այսպես լղոզված մի իրենց հատուկ գրանտերով, այդ ձեր ասած քաղաքական, բայց հակառակ կողմից քաղաքական այդ բաներով, գրանտներով մտեք կարճացած խնդիրներ են լուծում եւ այլն, այդ հին սովետական հատուկ քաղաքական իմաստով, հա, Ուրարտուն հայկական չէ եւ այլն, այդ իդիոտիզմը, հա, վերջի հաշվով։ Երևանին էլ կապ չունի Երևանին։ Հա, նախ Երևանի չի, Երևանի է, որտեղ B եւ V սեպը նույն ձևով է գրվում, նույն սեպով է գրվում, կուզես բկար, գիտեք, այնպես են կարդացել, ոնց որ այլմոլորակային մասին գրվածին, բայց այնտեղ կարճացած յուրաքանչյուր սեպ ունի 2-3 ընթերցման ձև, ամեն ինչ հանգիստ ձևով կարաս կարդաս։ Ընդ որում ակադեմիկոս Ջավոկյանի հայտնի հոդվածը կա Սարգիս Այվազյանի ուրարտագետ, որ բառա մթերքի, բառարմատների 69.6% բնիկ հայերեն բառարմատներ են։ Այսօր մենք խոսում ենք, գրում ենք, այդքան բնիկ հայերեն բառարմատ չենք օգտագործում, ինչքան են բառ։ Բացի այդ ես Պանթեոնով եմ զբաղվել Ուրարտի, ամբողջ այդ աստվածների անունները Հալդիչի հաղթ է, Շիվինիչի, Սյունի է, Սոյ լույս է նշանակում, հենց նույնն է նկարած է լույսի թևերով, արևի լույսավոր թևերով, ճառագայթներով եւ այլ։ Այսինքն, այս իմացությունը քո պատմության եւ այլ, եթե դասագրքերում դպրոցական, բուհական չդրվի, եթե դասագրքում ուսանողը կամ աշակերտը չիմանա, որ
գոյություն ենք ունեցել Արամյան, Մանթաշյան, ազգը դրանց անունով միջև հիմա երթվում է։ Ինքը ասում է, ես էլ այտենց դառնամ, որ իմ անունով էլ երթվի։ Արդեն ուզում է քիմիկոս լինի, ֆիզիկոս լինի, միլիոնատեր լինի, թե ատաղծագործ լինի, այդ համակարգի մեջ աշխատում է, այլապես ամենաոսկի համակարգը կդնես, եթե սիրտը չի շարժվում, ապա այդ կնոպկեն չի սխմի, չէ՞, այդ բաթում։ Այո։ Էս է խնդիրը։ Ուրեմն կրթություն, դաստիարակություն։ Այդ ծառը կարա դառնա ծառ, այսքան ծիրան բերի տարեկան, եթե դա ունի հատուկ ծրագրավորված խնամք։ Շատ լավ, լսենք մեր քաղաքացիներին։ Տարբեր երկրներում հայկական հետքի պահպանումը որքանով է կարևոր։ Շատ եմ ափսոսում, կան այնպես բաներ կա, որ ես չգիտեմ ինչպես կարելի է, չգիտեմ։ Դե իմ ինֆորմացիայով կա բոլոր երկրներում էլ ինչ որ հայկական համայնք, որ զբաղվում է այդ ամեն ինչով, բայց չեմ կարծում ինչ որ նպատակ ունի իրանց հետ բերելը, որտեվ չգիտեմ, եթե գնացել եմ իրանց ընտրությունն է կամ այնտեղ են ծնվել եւ այլն, ուղղակի ինձ թվում է այդ հայկական համայնքները ավելի զարգացնելը ավելի լավ կլինի, որ պահենք այդ ամեն ինչը։ Ես չեմ սիրում, երբ որ մենք շատ բան ենք լինում ուզվորի կարգավիճակում ենք լինում Սփյուռքի հանդեպ, այդ ճիշտ չի, միշտ sense ուզվորի կարգավիճակում, մյուս կողմից է Սփյուռքը մենակ տուրիստ չլինի, պատմական հայրենիք, էլի։ Ամերիկա չգնացի այդ մեր ժողովրդի տեսան, դե ինչով են զբաղված, մոռացել են, արվեստ մոռացել են, կուլտուրան, ամեն ինչը, մենակ փող առավոտից գնան, իրիգունը գան։ Միջոցառումներ լինեն Սփյուռքին ներկայ, այսինքն հային գրավելու, իրանք կգան ու կմասնակցեն ու չեն կտրի կապը ամենակարևորը։ Իսկ այն որ իրանք դրսում են ապրում ու այնտեղ են կարողանում ներկայացնել ազգ, դա արդեն շատ լավ է։ Մինչև մենք պետություն չունենանք, ոչ մի անձնական ինչ-որ ջանքերով ոչ մեկը ոչինչ անել չի կարող։ Միշտ այդպես է եղել ու այդպես էլ լինելու է։ Հետաքրքիր է մարդկանց մոտեցումը եւ կրկին գալիս է այն մտքից, որ դու պետք է առաջադրես, այսինքն հայրենիքը, պետությունը պետք է ինքը առաջադրի հստակ կանոններ, որին ձգտեն բոլորը, բայց ցավալիորեն ես հիշեցի եւս մի ոչ ասացվածք, հեղինակային իրավունքը պատկանում է Կոստան Զարյանին, որը երկու անգամ եկավ Հայաստան եւ առաջին անգամ հեռանալուց հետո գրեց, որ հայրենիքը նման է ճրագի, որի վրա թիթեռը գալիս է եւ այրվում է։ Որտեւ այդ ժամանակ չկարողացավ ինքը դառնալ ձեր ասած գործընկերը։ Հիմա Կոմիտասը։ Հիմա գիտեք ինչն է ամենահրաշալի պայմանները, որ մենք գոնե գիտենք ինչի կարիք կա եւ գիտենք թե ինչպես դառնալ ուսուսի, բայց համառորեն կարծես թե մագնիսի նման են ասենց ոչ թե կպնում ենք, այլ հեռանում ենք, բևեռանում ենք։ Եկեք սկսենք առաջարկներից։ Ինչ պետք է անել, առավել եւս որ սկզբի հնչած մասում բավականին արդեն առաջարկներ գրանցել ենք։ Հիմա ավելի կոնկրետ, Տիկին Տիգրանյան։ Առաջինը ընտանիքը, ընտանիքի դաստիարակությունը դա շատ կարևոր է, բայց եթե տվյալ ընտանիքում այդ ազգայինի դաստիարակությունը չկա, ես չեմ ասում ամբողջ օրը նարեկացի խորենացի կարդան, բայց լինի այդ ազգայինի գոնե իմանան նարեկացի ազգայինի դաստիարակություն։ Ազգայինի դաստիարակությունը ընտանիքում եւ երկրորդը պարտադիր նույն հավասար արժեքի վրա կրթությունը, որովհետեւ այն ինչ չի ստացել տվյալ երեխան, երիտասարդը ընտանիքում, ես համոզված եմ, որ հետաքրքիր ներկայացնես, ես իմ սեփական փորձից եմ ասում, ես 20 տարուց ավել դասավանդում եմ։ Եթե դու հետաքրքիր, իրանք շատ են հետաքրքրվում եւ ասեմ ձեզ, որ հրաշալի երիտասարդություն ունենք, նրանք կարիք ունեն այդ գիտելիքի։ Եթե լավ մատուցես ազգայինը, յուրաքանչյուրս մեր տեղում լինենք եւ աշխատենք մեր գործով, յուրաքանչյուրս, այդ թվում նաեւ իշխանավորներն էլ իրենց տեղում լինեն, հակառակ գործողությամբ չլինեն, էլի, տարված եւ զբաղված, բոլորս իշահ պետության, պետականության, պետականաշինության եւ այդ դրա հիմքում պիտի լինի ազգային արժեքները, այլապես ես ուրիշ ճանապարհ չեմ տեսնում։
ընտանիք, դաստիարակություն, կրթություն։ Մի հետաքրքիր նշում արեցիք, ուզում եմ որ ամրապնդվի, որ 450,000 քառակուսի կիլոմետրը պահվում էր այդ սակրալ սրբազան երգերով, պարերով, որը Google-ի նման sense տարածված էր եւ դա ամրության մոդել էր։ Համայնքներով աշխատանք է տարել այդ քրմական տաճարը իր ճյուղերով, իր բանով, այլապես այտենց ինստիտուցիոնալ համակարգիչներ չէր կարող։ Հիմա դա ինչպես բանաձևել մեր ժամանակաշրջանի վրա։ Շատ բարի, այդ նույն հարցը, հա։ Ես 3 բան գրեցի, իմիջիայլոց իմ գիրքը կա, կոչվում է ազգային պետություն, ազգային պետություն, ազգային գաղափարախոսությամբ եւ 88 հատ հիմնադրույթներ է գրված, տնտեսական, քաղաքական բոլորից եւ մշակութային։ Հիմա ես 3 ասեմ, որտեղ մեր ֆորմատը, ուրեմն եթե պետություն է, ապա այդ պետությունը պետք է լինի ունենա գաղափարախոսություն, գաղափարաբանություն, այլապես աբսուրդ է։ Այսինքն ազգային գաղափարախոսություն։ Պետությունը պետք է որդագի ազգային գաղափարախոսություն, այլապես ուր է գնում։ Երկրորդը ազգային մշակութային դաստիարակություն, ինչ է դա նշանակում, ինչ է դա նշանակում։ Հիմա ես օրինակի համար արդեն 1958 թիվ եմ, ես իմ ուսանողական կամ դպրոցական տարիքում պարել չգիտեի։ Եվ ինձ թվում էր այդ պարը այն վրացականին մոտիկ բան, ընդհանուր sense գիտեք, չէ, էլեմենտները սա լղոզված վիճակում էր, կամ էլ են ակրոբատիկան բան, հետո մեկ էլ Վանուշ-խան Ամիրյանի պարը տեսա բան, մենակ շատ հետո հասկացա, որ դրանք չեն։ Սրբույր Լիսիցյանի մոտ եւ Փառք Աստծո Գագիկ Գինոսյանը կարճասած սկսեց տարածել, հիմա երեխեքը պարել գիտեն ու դա ազգային պարն է։ Հիմա պատկերացրեք, չգիտեմ, այդ նեգրական SS բաների փոխարեն ինքը կարճասած այդ Մայրա Օրորը երգի, որ sense ֆանտաստիկայի հասնող, հա, Բախ Բեթհովենի մակարդակի հասնող մեղեդիներ են, իսկ աշխատանքային երգերն էլ գոնե 1-2-ի իմանա։ Ես դրան մի հատ զուգահեռ բերեմ, բոլորին թվում է թե Միացյալ Նահանգներում ամերիկացի կազգ չեն։ Գիտեք ինչ, 19-րդ դարի վերջում եւ 20-րդ դարի սկզբում Կարնեգի այդ ինստիտուտը այնքան բան արեց, որ սարքեց ազգ ու շատ པարզ բաներ են դրել։ Որպեսզի դառնա ամերիկացին ազգ, անհրաժեշտ է, որ ուրեմն նոր տարուն ծննդյան տոներին իրանց մոտ Քրիսմասին բոլորը երգեն նույն երգը։ Բոլորը այդ գոհացման հնդուշկայի օրը բոլորը դա անեն։ Ազգային երկու խաղ բերեցին։ Հիմա ամենամեծ փողերը դա է բերում, ամենաշատ ընդեր են գրում, դա իրանց ազգային խաղերն է։ Աշխարհի ոչ մի երկրում այդ խաղերը չկա, մենակ իրանց մոտ է։ Այսինքն իրանք չէ որ դա միլիարդներ է դրված դրա վրա, նրանք ազգային խնդիր են փորձել լուծել, հա։ Ռեգբին եւ ամերիկյան ֆուտբոլը։ Այո, ռեգբին եւ հա, բեյսբոլը եւ ռեգբին։ Հա։ Հիմա ազգային մշակութային դաստիարակությունը սկսվում է այդ խաղից, այդ երգից, այդ պարից, սա անհրաժեշտ է եւ անշուշտ դասագրքում պատմությունը իմանալուց եւ այլ եւ այլ։ Եվ երրորդ մոմենտը ասեմ, ես 3 հատ չնշեցի, որտեղ շատ բան կարելի է ասել, այսինքն յուրաքանչյուր այդ 3-ից յուրաքանչյուրը կարելի է բացել եւ երրորդը տնտեսական նոր մոդել է պետք։ Քո ազգային, հա, նկարագրից բխող։ Ես մի քանի այսպես կոչված քաղաքական հայտնի մարդիկ են, անունները չեմ ուզում տան։ Գիտեք ինչ, երբ որ ասացի նոր մոդել, որովհետեւ այս, հա, եվրոպական թխած ֆորման, որ մենք վերցրել ենք, չի աշխատում, եղբայր 30 տարի է, երիքա չի աշխատում։ Ինձ ասում է քո առաջարկած մոդելը աշխարհում որտեղ կա։ Ասում ուզում ես ասես մի տեղ լինի բռնենք կոպիա անենք։ Այդ դեպքում որևիցե նորարարություն չէր լինի։ Չինական տնտեսական մոդել չէր լինի, նորվեգական տնտեսական մոդել չէր լինի, Ալասկայի կարճացած հիմնադրամի մոդելը չէր լինի։ Հասկանում եք, Սինգապուրի մոդելը չէր լինի, լրիվ տարբեր իրենց ժողովրդի, հա, հավաքական խարակտերից դուրս եկող տնտեսասեփականական կացուտած ձևեր են։ Մեզ պետք է մերը ստեղծել։ Ինչու՞։ Որովհետև դա էլ պետք է լինի ազգայինի հիմքի վրա, որոնտեղ մշակույթը հետ աշխատի, դասիրակությունը հետ աշխատի, հա, պետություն գաղափարախոսությունը հետ աշխատի ու բոլորը լինի ձեռնտու, բոլորի համար դա լինի շահեկան, հայ լինել լինի կարճ ասած շատ շահեկան,
հասկանալի է։ Եվ դրա հետ միասին ոչ մեկ չլինելը պատժի ահավոր։ Եվ ոչ մեկ օտար չի զգա արդեն, որովհետև գիտի այդ խաղը։ Երբ դառնում ես այդ ցանցի մաս, գումարման նշանը, որովհետև մեր մոտ գոնե վերջի 100 տարվա մեջ մենք ոնց որ այն ազգը լինենք, որ այդ թվաբանական ֆունկցիաները կա, գումարում, հանում, բաժանում, բազմապատկում, չէ։ Մեկն է միայն։ Հանում եւ բաժանում։ Բայց գումարում եւ բազմապատկում հիմա ես նոր ես գումարման եւ բազմապատկման մի քանի տարբերակներ ասեցի։ Հրաշալի է։ Ավելացնելու բան կա։ Համաձայն եմ։ Համաձայն եք։ ամփոփենք առաջարկը։ Այո, ցանցային տնտեսական համակարգ, որին միանգամից ավելացավ նոր միտքը, տնտեսության ազգային մոդել։ Ինչու ոչ։ Այնուհետև սեփական ինքնության ամրապնդում, ազգային խնդիրների հստակություն, սեփականության կաթուցաձև, գործընկերություն, իմացություն, դաստիարակություն, կրթություն, ազգային մշակութային դաստիարակություն, ինձ այս բառը շատ դուր եկավ, թույլ տվեք ձեր հեղինակությամբ, գաղափարաբան պետություն։ Այո, գաղափարաբան։ Եվ միասնական խաղեր, որը կրկին ընտանիքը գնում է, հետո երեխային է նայում, հետո իրար հետ հանդիպում են, հետո նստում են, հետո ասում են փառահեղ խոսքեր, իսկ լսենք արհեստական բանականությունը։ Հայկական աշխարհի վերածնունդը բազմաշերտ երևույթ է, որը հնարավոր չէ սահմանափակել միայն մեկ ոլորտով։ Վերածնունդը համապարփակ գործընթաց է, որտեղ մշակութային, տնտեսական եւ քաղաքական տարրերը փոխկապակցված են։ Մշակութային՝ ինքնության պահպանում եւ արդիականացում։ Տնտեսական՝ Հայաստանի եւ Սփյուռքի ռեսուրսների համախմբում որպես մրցունակ միավոր։ Քաղաքական՝ պետականության հզորացում եւ ազգային շահերի պաշտպանություն համաշխարհային մակարդակում։ Հայաստան-Սփյուռք պատկերացումների տարբերությունը։ Պատկերացումները հաճախ նույնական չեն, ինչը բնական է ելնելով ապրելակերպի եւ միջավայրի տարբերություններից։ Սփյուռքի համար վերածնունդը հաճախ ասոցիացվում է հայապահպանության, մշակութային ժառանգության եւ հայդատի հետ։ Հայաստանի համար առաջնային են անվտանգությունը, տնտեսական կայունությունը եւ պետական ինստիտուտների կայացումը։ Երբեմն առկա է ռոմանտիկ, սփյուռք եւ պրագմատիկ Հայաստան մոտեցումների բախում։ Ինչպիսին պետք է լինի վերածնունդը։ Որպիսի վերածնունդը լինի իրական, այն պետք է հիմնվի հետևյալ սկզբունքների վրա։ Ցանցային կառուցվածք։ Հայաստանը պետք է դառնա հայության հանգույցը, ոչ թե պարզապես օգնություն ստացող կողմը։ Արդիականություն։ Հին ավանդույթները պետք է միահուսվեն բարձր տեխնոլոգիաների եւ ժամանակակից կրթության հետ։ Միասնական օրակարգ։ Զգացմունքային կապից անցում դեպի գործնական, փոխշահավետ ծրագրեր, օրինակ կրթական եւ գիտական համատեղ էկոհամակարգեր։ Վերածնունդը պետք է լինի ոչ թե վերադարձ անցյալին, այլ հայկական մտավոր եւ տնտեսական ներուժի ինտեգրում ժամանակակից աշխարհում, պետությունը պահելով որպես այդ աշխարհի առանցքը։ Արհեստական բանականություններ էր ասում, որ վերադարձ անցյալին չպետք է լինի, այլ պետք է ցանցային եւ ուժեղ ռեսուրսները օգտագործելով անցյալի դասերի վրա կառուցել։ Բանականությունը սխալ էր ասում։ Որ մասը։ Վերադարձ անցյալին, գիտեք ինչ, բանաձև կա Ջորջը Օրելն է ասում, ասում է եթե դու տիրապետում ես ներկան, տիրապետում ես անցյալը, եթե տիրապետում ես անցյալը, տիրապետում ես ապագան։ Այո։ Այս բավական թաքնագիտական բանը բաց եմ։ Եթե ներկան լիարժեք տիրապետում ես ուղեղը թե աշխատում է, ինչ պետք է անել։ Դու այս ժողովրդին դաստիարակում ես անցյալի շքեղագույն էջերի վրա, որ այդ ինքն է, իր ինքնությամբ, այդ անցյալն է։ Դրանց այդպես դաստիարակելով դու միանգամից խնդիր լուծում ես քո ապագայի համար։ Այս Ջորջ Օրելի բանը, այսինքն անցյալը մեզանից կտրել կամ անցյալ չանդրադառնալ։ Չէ, կտրել չենք, մեր հարստությունն է դա, ինչպես կտրել կամ ինչպես չանդրադառնալ։ Դա անհրաժեշտություն է, այդ անցյալը մենք ենք։ Գիտեք ինչի նման է, որ ասենք մի հատ ծերունի, հա, կոմայից դուրս է եկել, ինքը չգիտի ով է, որտեղից է, քանի տարեկան է, ինչ կարա անի, ինչ կարա չանի։ Այդ վիճակում է, եթե մարդը չգիտի իր պատմությունը, իր ինքնությունը,
իր մշակութային Դեմենցիայի մեջ կհայտնվի։ էությունը կարողը չի, ինքը դեմենցիայի մեջ ընկած վիճակում է, հիմա ազգը նույնպես անհատի նման հավաքականություն է վերջի հաշվով, եւ դեմենցիայի վիճակում ենք մենք։ Դրա համար էլ էս ամեն ինչը ուսուսի տալ չինում, էս չինում, այն չինում։ Բայց կարևորը որ մենք ունենք բանալիներ։ Աշուշտ։ Հիմա մնում է միայն բացել փականները։ Հայկական աշխարհի վերածնունդը փոխկապակցված շահ է եւ Սփյուռքի համար եւ Հայաստանի համար եւ այս ամենի հիմքում պետք է լինի սերը հայրենիքի նկատմամբ։ Շնորհակալություն։ Ինչ է անհրաժեշտ Հայաստանին։ Ինչ։ Ժպիտ։ Արժանապատիվ կենսաթոշակ։ Անվտանգություն։ Մեզ անհրաժեշտ է առողջ սնունդ։ Շատ լավ ֆուտբոլ ու լավ կինո։ Կենսունակ տնտեսություն։ Միջազգային գործընկերներ։ Որակյալ կրթություն։ Բարեկիրթ քաղաքացիներ։ Շատ երեխաներ ու բարություն։